խնդրում եմ, որպեսզի պարզ հասկանա, հեծի համար պայքարը, մի անգամ ես դատարանի բակում, եթե չեմ սխալվում, ասեցի մի գաղտնիք բացեմ, որ պարոն Կարապետյանը ասել է, որ հեծի պայքարը այնքան ֆինանսական պայքար չի, ինչքան որ հասկանում ենք, թե ինչ է կատարվելու։ Եթե չեմ սխալվում, նոյեմբերի 18-ի իմ հայտարարությունը դատարանի բակում։ Հիմա այս ինչ որ եղել է, գալիս է հաստատելու դա։ Այսինքն պարոն Կարապետյանը պայքարել է մինչև վերջ հեծի համար, շատ լավ հասկանալով ինչ է կատարվում եւ ինչքան է ավելի վատանալու։ Հիմա ժողովուրդը ոնց է, կարծում եմ նաև այն, որ մենք այս անջատումների ժամանակ, եթե նկատել եք, գոնե ես, մեր թիմից կարող են ինչ-որ այսպես արձագանքներ լինել, բայց ոչ թիմային, լռել եմ։ Մի պարզ պատճառով եմ լռել, որպեսզի չլինի, այսպես ասած, ստացվի իշխանությունները ասեն չարախնդում են, ինչպես նշեցիք, իրենց կողմից ինչ-որ բան է արվում եւ այլն։ Մենք ուղղակի լռել ենք բնական process-ը հասկանալ, որպեսզի մեր ժողովուրդը բնական ճանապարհով հասկանա ինչ է կատարվում։ Եվ իմ ջանից ասեմ, իշխանության նյարդայնացումը հենց դրանից է, որ ժողովուրդը շատ լավ հասկանում է ինչ է կատարվել, ասում լավ, ու շատ մարդիկ երևի դուք էլ լսած կլինեք ձեր շրջապատում կամ ընդհանրապես, որ լավ, եթե այդ մարդիկ վատ են կառավարում, բայց այդ վիճակներ, հիմա դուք լավ եք կառավարում այս վիճակն, հա, շատ ներողություն, թող ոչինչ, թող վատ կառավարեն, բայց այնց է, եթե երկը դա վատ կառավարում։